բարդ է այս հարգելի հրուստադիտողներ անցած շփատ մենք արդեն պարոն Մոսինյանի հետ պատրաստեցինք մեկ հաղորդում Մասաչուսեցի เบվերլի քաղաքում եւ այդ հաղորդումը նվիրված էր տարբեր զգացմունքների տարբեր օրգանների հետ հարաբերությունների եւ տարբեր ծննդա տեսակների հարաբերություններին որովհետեւ մարտը կազմված է իայ վիզիկական մարմնից եւ այդ ֆիզիկական մարմինն ունի տարբեր զգացմունքներ եւ զգացողություններ, այսինքն զգացմունքային աշխարհ եւ այդ աշխարհը համադրված է թե ֆիզիկականի եւ թե սնունդի, եւ թե ապրումների եւ զգացմունքների հետ։ Այդ հաղորդումը նվիրված էր այդ Նյութին այս թեմային եւ այսօր արդեն օգոստոս 3-ն է, երկու շաբթի եւ մեզ հravireցին այս հերոստակայանը, Դենվերս քաղաքի հերոստակայանը, որըսի այս համայնքի համար եւս պատրաստենք մեկ հաղորդում։ Սա մի քիչ հարաբերական է, որովհետեւ այդ, այդ բոլոր հաղորդումները պետք է եթեր արձակվեն շուրջ 10-ը քաղակներում, Մասաչուսեցի, եւ անկախ այն բանից, թե որ հրոստակայանում է պատրաստվում հաղորդումը, միևնույն հաղորդումները մենք ծրագրել ենք մոտավորապես 6 հաղորդակրություններ, պետք է եթեր արձակվեն բոլոր 10-ը քաղակներում։ Հայկական համայնքը տարբեր քաղակներում տարբեր ճափի է բայց կան քաղաքներ, որ հիմնականում հայաբնակ են եւ ա, այդ քաղաքներն ավելի պիտի օկտվեն Չինայաց հետագայում աստո կամքով, թերեւս պիտի իարկմանեն հայ եւ անգլերենի, որ այս քաղաքի անգլիախոս բնակչությունը եւս կարողանա օկտվել այս իմաստությունից։ Այսօրվա նյութը նվիրված է մի թեմայի, որտեղ բացահայտվում է, որ մարդը ոչ թե ֆիզիկական մարմին ունենալուց, ոչ թե ֆիզիկական սնունդ ընդունելուց բացի այդ ֆիզիկականի հետ կապված հիվանդություններից ու առողջական վիճակներից նաև մարդը ունի այլ շերտեր, այլ وراքներ, որոնց տվում են զգացմունքները, եւ այդ զգացմունքերի դրանց բացական կողմի, դրանց դրական կողմի, սննդակարքի եւ այլ հարաբերությունների մասին է լինելու այսօրվա հաղորդումը։ Ես ուզում եմ, եմ երկու մեջբերում կատարել, որոնք իրար հակառակ են առաջին հայացքից բայց նաև իրալրացնող առաջինն նա այն է որ երբ որ արևելքի մեծագույն ու ուսուցիչներից մեկին בודהին որ նաև համարվում է հինգ կրոններից մեկի հիմնադիրը בודהայականության երբ իր աշակերտներից մեկը հարցնում է մսակերության մասին նա ասում է որ եթե միջ չուտելով հնարավոր լինել առողջ եւ հոգեոր բարձրագույն աստիճանների հասնել ապա փղերը վաղուց հասած պիտի լինեին եւ մնացած մսակերք ընทานիները Մենք գիտենք, որ արևելքում մսակերությունը մսից հայաճարվելը առաջնային խնդիր է համարվում, բայց այդ մեծագույն ուսուցիչը հակադրում է ցույց տալու համար, որ այդ փոքր երևույթիներով չէ միայն պայմանավորված կան ավելի բարձր խնդիրներ, ավելի բարձր ցորակներ եւ մեկ աստիճանից միուսը պետք է սահուն կերպով անցնել։ Եվ յուր մյուս օրինակը ես ուզում եմ վերել Քրիստոնեության մեծագույն քարոզիչներից մեկի խոսքը, որը Պողոս Առաքյալը որ համարվում է 13-րդ արաքյալ եւ արաքյալների գլուխը, չնայած ինքը իրեն համարում է արաքյալների ստրուկը։ Նա ասում է, որ եթե Միսուտելը պիտի գայթակղացնի իմ ունկերոջը, ապա հավիտյան մսի կողմը չեմ նայի, մսին ձերք չեմ տա։ Եվ սա ոչ թե իր մասին էր խոսում, այլ խորուրդ էր տալիս այն մարդկանց, ովքեր որ հartsը ուղղել են իրեն։ Միսուտեն թե ճուտեն։ Հիմա մਸੀਂ նման շատ ավել շատ բաներ կան մեր շրջապատում՝ ադ և լավ։ Եվ ցաննդաբանները տարբեր ցուցակներ են կազմում առողջության հետ կապված։ Այսօրվա մեր հաղորդումը պարոն Մոսինյանի հետ պետք է գնա մեկ աստիճան վերև։ Եվ շատ ժամանակ չխլելու համար ես խոսքը տրամադրում եմ պարոն Մոսինյանին։ Համեցեք, շնորհակալություն և խնդրեմ ներկայացրեք ձեր նյութը, որpիսի կարողանանք քայլ առ քայլ այս մեկ շափատվան հթացքում հասնել ինչ որ գետի։ Ես եմ շնորհակալ բարի օր հարգելի հեռուստատեսի դողներ։ Կյանքից դպատակն է եղել ամեն նոր զրույցի ժամանակ հայտնել տեղում մնացած դիտելիքի փոփոխության մասին։ Այսինքն միապաղաղ կյանքից դուրս գալ եւ ապրել ավելի ընդարծակ։ Մեր մտքերի մեջ, մեր զգացմունքների մեջ, մեր հոգու մեջ, մեր սրտի զգացումների մեջ, բայց ոչ թե մենք մեր սնունդները չճճտենք, չներփացնենք։ Ավելի բարձր մակարդակի մեջ մենք չենք կարող մտնել։ Այդ պատճառով անցյալ անգամ ես խոսեցի, նյութս նվիրեցի 5 անկյուն պենտոգրամին, որտեղ շոշափեցինք այդ խնդիրները, որ ինչպես են կապված համի զգացումը մեր զգացմունքների եւ մեր օրգանների հետ։ Եվ շատ կարեւոր էր, վստահեմ, որ այն մarticle-ով, ովքեր հետեւում են բոլոր հաղորդումներին, նրանք անպայման փոփոխության են ընթարկում։ Իդենց գծումունքները, մտկերը եւ ապրելաձեղը։ Նրանք ովքեր կիսատ են նայում, ըստ իրենց նախընտրության կամ մակարդակի, նրանք միշտ մնում են թերի։ Դրա համար խորհուրդ կտայի, მე նաեւ ուրشادիր լինել այն օրինակին, որ ես հաճախարքի բերում եմ փարս պատկերացնելու համար ինչ է նշանակում ամբողջականություն եւ ինչ է նշանակում ամեն ճշմարտությունից իմաստությունից այնուհետիսկ ավետարանից վերցնել մի հատված եւ մեկնաբանել ամբողջ ճանապարհը եթե մի հսկայական նկարից մի փոքր պատրեն եւ ձես ծույց տան ոչ մեկը չի կարող այդ նկարի մասին կարծիք հայնել եւ նպատակը ես այն է որ հաղորդաշարը եթե մեկը դիտում է ամբողջական կարողանա դիտել, որ հասկանա թե կյանքի նպատակը ո՞րն է, ան, անշահ խնդիր ծառայությունը, թե ինչ որ շոու ցուցադրություն կազմակերպելը։ Իգոս բարձրացնելու համար, որ տեսակ ես այս մասին խոսեցի, ուրեմն դա չնպատակ այլ parzapes հաղորդել ձեզ։ Այսօրվա նյութը ուրեմն ներված է դոկտոր Էմոտոյի ցանկին, որտեղ երևում է, որ այն 5անկյուն պենտոգրաמי այդ կապը, համի, հոտի եւ զգացմունքի եւ նաեւ մեր օրգանների, ինչպես է դոկտոր Էմոտոն հաստատում եւ շարունակում իր ձեւով իր ուսումնասիրությունների հիմնան վրա, նույն խնդիրը, սակայն առանց պենտոգրաמי, այլ պարզապես ցույց է տալի։ Այս զգացումից ինչ հետևանք ե淋ում, երբ որ մենք չարաշահում ենք երբ որ մեր մեջ բարության փոխարեն չարությունն է մտնում անվստահության փոխարեն վստահությունն է մտնում եւ այլն ուրեմն այսպես ես ուզում եմ ձեզ ցույց տալ զգացմունքների կապը ներքին օրգանների աշխատանքի հետ դոկտոր Էմոտոյի 30-40 տարվա ուսումնասիրությունների աշխատանքը դոկտոր Էմոտոին ովքեր չեն ճանաչում կարող են մտնել ինտերնետ այտ եւ տեսնել որ ինչքան աշխատանքներ ուսումնասիրություններ ունի ջրի վերաբերյալ եւ ընդհանրապես դեեզերքի մեջ թթռրանքի օրենքների վերաբերյալ ալիքներին թե ջրի թե օթի եւ կհամոզվեք որ ինչքան ռեալ են այդ ուսումնասիրությունները եւ հետեւանքն էլ բոլորս մենք կկրում ենք թե իմանալով թե չիմանալով ահա առաջինը խնդրեմ ցանկը զգացմունքների կապը ներքին օրգանների աշխատանքի հետ դուք տեսնում եք զգացմունքը եւ հոգեվիճակը ինչպես են իրար հետ կապված եւ ինչ արցունք է թողնում ինչպես է կապնված զգացմունքների հետ նաեւ վերջում դուք հիվանդություններն եք տեսնում հաջորդ շականակային ցանկում եւ ինչպես պետք է այդ բոլոր խնդիրները լուծվեն ինչ փոփոխություններ կատարելով վերջում դերին ցանկի մեջ դուք տեսնում եք ներდასնակող եւ չժողացնող հոգեվիճակներ։ Այսինքն, եթե մարդը ինչ որ վիրավորանք է կրում, նա ունի հիվանդ ինքնասիրություն, բոլոր մարդկանց հետ հարաբերվելով ինքը իր մակարդակով է ուզում հասկանալ դիմացինին, ոչ թե անձնազոհաբար փորձի հարմարվի դիմացինի դիմացի մարդուն։ Դա կլինի խոսքը Դա կլինի գործնական հարաբերությունը, դա կլինի փիլիսոփայական ինչ որ մի, մի միտք եւ այլն, նույնիսկ նյութափոխանակության, ասենք, կամ արևտրի, նույնիսկ այո, արևտրի, երբ որ մարդը վիրավորանք է կրում, նրա զգացմունքները գերլարված լինելով ազդում են նյարդային համակարգի վրա եւ դա արտահայտվում է որոշ մարդկանց մոտ մաշկի վրա նույնիսկ Եվ 마սկի վրա բժիշկները շատ լավ գիտեն, հատկապես թերապևտները, շատ լավ գիտեն, որ տարբեր պատճառներ կարող են ունենալ այդ ցանկերը կամ որ դուրս է տալիս 마սկի վրա, կամ էլ խոցապատվում է նույնիսկ, երբ որ արդեն խորացել է այդ վիճակը։ Եվ ի՞նչ պետք է անել դրա դիմաց։ Պարզապես ոչ թե միայն սնունդը փոխել, ոչ թե դեղերը փոփոխել անընդհատ, ոչ թե բժիշկերին փոփոխել ալ փոխել բնավորության այդ գիծը, որ վիրավորանքը շատ խորը չընդունվի, որ ներողամտություն ունենան իրար նկատմամբ։ Այն ժամանակ միակ եւ ճիշտ եւ մշտական ձեռն է, որ պետք է բujի այդ հիվանդությունը։ Ես աս ձևակերպում եմ իմ ձևով, բայց դուք էլ ձեր ձևով, որ եթե կարճ ժամանակում հնարավոր չի բազմալերանք բացատրություն տալ, բայց ես կմախքի ձևով ձեզ ներկայացնում եմ այս ցանկից օգտվելով։ Հաջորդը, ասենք, տխրությունը։ Անցալ իմ զրույցից Երևած տեսակ պենտոգրաמי մեջ, որ տխրությունը կապված է հաստաղիքի հետ եւ թոքերի հետ։ Նույնիսկ դուք կարող եք ուսումնասիրել կյանքը նշանավոր բանաստեղծների երկիչների եւ կտեսնեք, ովքեր անընդհատ տխրության մեջ են եղել, նրանք թոքերի լուրջ խնդիր են ունեցել։ Ես կuzենամ ոչ թե անվանական ձես հուշել, այլ դուք ինքներդ կարող եք հիշել Եթե կարդացել եք, իմացել եք, հետևել եք, դուք անպայման կհամոզվեք, որ այս ցանկը կատարյալ ճիշտ է։ Ուրեմն տխրությունից արյունն է վնասվում։ Սպիտակ գնդիկներ են շատանում։ Եվ մարդը աստորեն իր զգացմունքի միջոցով կարողանում է փոխել իր արյան վիճակը։ Դրա համար էլ ասված է, շատ դասական գրողներ այդ մասին նշել են, ովքեր սիրո խնդիրներ են շոշափել ասում են որ սիրողների արյունը ամենաբարձր ворակի է ոչ թե կարքի մասին է խոսքը այլ ворակի այսինքն ադրենալինը իմպերիլը նրանց արյան մեջ բացակայում է դա նշանակում է խցանումներ չկան նշանակում է ոչ մի խոլեստերոլի խնդիր նրանք չեն ունենա որովհետև հոգեկան էներգիան մակրոմե կատարում հավatքը սերը մակրոմե կատարում թե արյանը թե մարմնի բոլոր տեսակի մարմնական ֆունկցիաների ֆիզիոլոգիական, նույնիսկ բիոլոգիական process-ները մակուր եփահում։ Ահա թե ինչ է սերը, ահա թե ինչ է հավատքը, ինչ է փոխադարձ ճիշտ հարաբերությունները, որ դա ամենամեծ դերն է, որը ես ուզում եմ այսօրվա առիթով հիշեցնել ձեզ, որ ոչ թե այն դերերը, որ մենք գնում ենք, դա նրանց համար է, ովքեր հուսահատ են, ովքեր իրենց ինքնուրույն ներքին աշխատանք չեն կարողանում տանեն, իսկ այդ միսիները շատ են նրանք իհարկե չեն կարող մեկ անգամից սկսել։ Դե ես ուզում եմ սիրել, որ ազատվեմ այս հիվանդություններից։ Մի անգամից հնարավոր չէ սիրել։ Մարդը պետք է իրեն փոփոխցան, ընթարկի իր ճանապարը փոխի, իր վերաբերմունքը փոխի՝ բնության նկատմամբ, կենթանիների, բուսական աշխարհի, մարդկանց նկատմամբ, հարևանների, իր կնոջ կամ երեխայի կամ ամուսնու ծնողների եւ բոլոր ցանոթների։ Մինչեւ այդ փոփոխությունները չլինեն, նա պետք է իր ճակատագրի բերումով ամբողջ ինչ որ ցանել է իր մտկերի մեջ, իր հուզմունքների միջոցով, նա պետք է դա մաքրի, ինչպես դունն ենք մաքրում։ Տունը երբ որ փոշի է լինում, թափում ենք ամեն ինչ եւ չենք մտածում մաքրելու մասին, մենք սկսում ենք մաքրել։ Մաքրել, որbizի հագից զգանք։ Այդպես էլ մենք պետք է մաքրենք մեր զգայական աշխարհը, մտքի աշխարհը, որ կարողանան կարող լինել։ Հաջորդը խնդրեմ միայնակություն։ Մարդը մենակ է զգում ամենագլխավոր պատճառը այն է, որ նա աստված չունի իր մեջ, չի գտի։ Համարում է, որ ինքն է աստված, որևէտեվ ինքը ինչ որ ցանկանա պետք է դրան հասնի։ Ոչ թե արժանանա, այլ պետք է բարձապես タルբեր միջոցներով հասնի։ Ուրեմն երկրորդ ցանկի մասին երբ խոսեցի տխրության, վերջում դուք տեսնում եք դեղին սյունյակում ուրախությունը, որ պետք է ոչ թե էժան ծաղկերով գրությունը ոչնչացնել կամ անցկացնել այլ պարզապես ներքին ուրախությունը որ գալիս է երբ որ դու սովորում ես տեսնել ուրիշների երջանկությունը հաջորդը տեսեք գրված է միայնակություն սկսում է ճնշումը թուլանալ հուսահատությունից ծերունական մտավոր թուլություն է գալիս բայց ես տեսել եմ 20 տարի կան ծերունի եւ տեսել եմ 80 նանց առույգ inherit asset ուրեմն ցերունական որ ասում ենք ոչ թե մարմնական մասշվացության համար ենք ասում, այլ նրա առողջ մտածելած կերպի եւ ակտիվ կյանք վարելու իմաստով։ Եվ տեսեք, որ հաճույք է նշված, բայց հաճույք կա ցանկಾಸիրության հիմնվրա եւ հաճույք կա, որ հաճույքես պատճառում մարդուն իր կյանքը փոխելով։ Դա հաճույք չէ, երբ որ մարդու առաջ դնում ես համով ուտելիքնel եւ մի հատ երաշխություն ես դնում որ այդ ուտելիքը հարամ լինի ուղակի։ Դա հաճույք չէ, հաճույքը պետք է հասկանալ ճիշտ ճանապարի մեջ հաճույքը, կատարելագործման մեջ, տեղից շարժվելու, ոչ թե տեղում մնopելու։ Ասենք ցածր մակարդակի անեկտոտ պատմելնը մարդեցի ծաղومي, ասում են հաճելի ժամանց ունեցանք, ֆան ունեցանք։ Դրա մասին չի խոսքը։ Իսկական հաջույքային է երբ կարողանում ես ուրիշներին երջանիկ դարձնել։ Երբ ինքդ էլ զգում ես, որ ճիշտ աշխատանքի մեջ ես, այդ հաջողքի մասին է խոսքը։ Երբ կարողանում ես քո օրինակով քո երեխային դաստիարակել։ Մյուսին, ումոր հանդիպեցիր գործի տեղը, հարևանության մեջ, մի հատ ճիշտ վարքով կարողացար, ուրեմն, հաճելի խոսք ասել եւ նրան էլ փոխել։ Այդ ա, այդ հաջողքի մասին է խոսքը։ Հաջորդը անհամբերությունը։ Անհամբերությունից եւ խրովելուց մարդը կարող է դիաբետիկի ռանդ լինել։ Շաքարախտի ռանդությունը ծերկել, որը տարբեր տեսակներ են գիտեն արդեն եւ բժիշկները եւ հիվանդները։ Բայց հիմնականում անհանգստությունն է, որովհետեւ հանգիստ մարդը երբեք չի ծերկբերի այդ հիվանդությունները եւ դրանoman տարբեր հի հիվանդություններ։ Մենք գիտենք, որ մեր յոգուրտը մեր նախնիները ասել են եթե խաղաղությամբ եւ ուրախությամբ ուտես ուտելիքը քարից մի փոքր փափուկ լինի կարող է մարսել իրենց բարերով են ասել բարբարի մեջ ես հիշում եմ այդպիսի արտահայտություն սա նշանակում է երբ որ այո Մարսը հeteվում է օթի մակրությանը, հeteվում է իր մտկերի մակրությանը, դրամատրությունը բարձր է ըտահում, այ այ այդ հաճելի զգացման մեջ է, ուրախության մեջ է եւ շնորհակալության մեջ է, ինչպես դեղին ցանկում տեսնում եք, եւ համբերության մեջ է նա կարող է մարսել։ եւ ինչքան որ խոլեստրոլի եւ արյունատար անոթների խցանման եւ գլխացավերի եւ բոլոր տեսակի հիվանդությունների խտիրը որ կա, դա ASCII-ն abar լուծվում է մարդու ներքն աշխարի միջոցով։ Այդ պատճառով այսօրվա Նյութը նվիրեցի այս դոկտոր Էմոթոյուսում նասիրությունները, որ նորից իշեցնեմ, ովքեր աշ միացան մեզ ուրեմն զգացմունքների եւ օրգանների եւ հիվանդությունների եւ ինչպես դա կարխավորել այս ցանկին։ Հաջորդը հուսահատությունը։ Մարտի հուսահատ են, որովհետեւ տեսնում են, որ Ինչքան մարդ կան որ եկեղեցի են մտնում, սիրով, հավատքով, բայց որովհետեւ իրենց կյանքը չեն փոխում, իրենց ներքին կյանքը չեն փոխում, այլ արտաքնապես գնում են եկեղեցի եւ շատ արհեստական աղոթքներ են անում։ Փորձեք, ես vaťատես չեմ ուզում լինեմ այսօր, չեմ ուզում այդ vať կողմերի մասին խոսել, բայց դուք ինքներդ նայեք համոզվեք, տեսեք, քանի հոգի կան, որ անկեղծ հավատքի մեջ են եւ անկեղծ են հավատում։ Այն ժամանակ կիմանակ, ինչու է մեր շուրջը այսքան հուսահատություն եւ անհանգստություն։ Եվ բոլոր տեսակի անհանգստությունները ելում են ստրեսից, այսինքն՝ արդային ցնցումների, որի հիմքն է անբավարարվածությունը, որովհետեւ Մարթը հուսահատ է, երբ որ բավարարված չէ։ Բայց ինչից բավարարել։ Մարթը ձзерք է берում ամենալավ կահույքը, հետո ձзерք է берում ամենալավ մեքենան, հետո ձзерք է берում ամենալավ տունա հետո ձերք է բերում ոչ ոք հատ բիզնես գործ որով ինքը կարողան մե դราม աշխատել եւ ապահով զգալ իրեն դրամով հանկարծ տեսնում է որ չի կարողանում իր երախայն երջանկացնել այդ դրամով այդ կահույքով մեքենայով տան միջոցով եւ այլն եւ չի կարողանում ինքը ճիշտ դիտելիկը փոխանցել երախայն չնայած ինքը շատ կարտացած է ահամարթը տխրում է այն մարդը որ նույն ինչպես թվարկեցի, տխրության մեջ է, միայնակության մեջ է, անհանգստության մեջ է եւ վիրավորանք է կրում, բայց շատ դราม ունի։ Ուրեմն մարդը հուսահատվում է եւ այդ հուսահատությունից ստրես թայտանիկեն ասում ամերիկայում, βολորը լսած կլինեք ամեն նյարդային ծկումների ժամանակ ողերը սեղմվում են ինչպես марионетների տեխնիկի ժամանակ թելերով որ քաշկշում են, այդպես էլ մեր ներդերն են քաշկշվում եւ ողնաշարն է նույնիսկ ստուժում։ Դուք տեսնում եք ցանկի մեջ եւ ինչով պետք է դա կարկավորվի, ինչով պետք է դա փոխարինել։ Ուրեմն հուսահատությունը աստիճանաբար մարտուն բացատրելու ներքին դիսցիplինայի, կուլտուրայի միջոցով բերել ողքեվորություն, ճիշտ ճանապարհը ցույց տալ ասել, որ սխալ տեղես նստած, սխալ ուղությամբ ես գնում։ ሳይ ճիಷ್ಟ եւ ողքեվորությունը գալիս է։ եւ ոկև է. այսպես մյուս ցանկերն էլ կան՝ որն է չարությունը, տագնապը, վախը, շփոթվածությունը, գրգռվածությունը, անհանգստությունը եւ լարվածությունը։ եւ սրանց դիմաց խնդրեմ ճիգ ցանկը մխիթարությունը, հոգեոր հավասարակշռությունը և վստահությունը, խաղաղությունը, անհոգությունը եւ թուլացում լարվածությունից։ Հիմա փորձենք ինչքան որ կհասցնենք այս միջցանկը ուսումնասիրել չնայած, այս միջցանկն էլ ճիշտ նույն ձևով պետք է մեկնաբանվի եւ վստահեմ դուք արդեն ինքնուրույն կարող եք սա մեկնաբանել, որ ճարության հետ կապված էր լյարթը, անցյալ զրույցից երևաց պենտոգ್ರಾմը։ եւ տագնապի հետ կապված է ստամոքսը։ Եվ այսպես Դուք կարող եք ինքներդ կարդալ ցանկը, որ մեր բոլոր լարվածությունները, անհանգստությունները, կրկրվածությունները ինչպես պետք է մենք չեզոքացնենք։ Արդեն բանազեւը տվեցի, որ պետք է փոխվեր, այնուամենայնիվ, տեսեք ճարության դիմաց կարենք ցանկը գրված դերին ցունյակում։ Ուրեմն մարդը, եթե իր մեջ կարեկցանք չունի, այսինքն խիղճը ասածը, որ ասում են՝ մեջը աստված չունես, խիղճ չունես, երևի թե աստուն չի մանալով նրա Բոլոր հատկություններն ու կարողությունները, չտեղավորելով մեր մեջ, մենք չգիտենք թե ինչ բան է Աստված։ Բայց որոշները ասում են, «խիղճն է», որոշները ասում են, «բարձրագույն եսն է», որոշները ասում են, «հոգին է», որոշները ասում են, այդ կապը, որ ստեղծվում է, «սիրտն է»։ Պետք է այդ հատկությունները կապված սրտի հետ, կարեկցանքը, մխիթարությունը, հոգևոր Հավ, հավասարակշռությունը, վստահությունը, խաղաղությունը, անհոգությունը, ցուլացումը, աստիճանաբար դարձնել ողևոր արժեքներ, ոչ թե պայմանական ծրագիր։ Կուզենայի վերջին նախադասությունս վրա ուրախալին եք, որ երբոր մարդը ծրագրված, որbiz ինքը լավ լինի, փորձեր կատարի, փորձուն է, ցուսադրական ձևով, բարի լինել, կարեկից լինել, ընկերոջը մխիثارել եւ այլն, բայց այդ բոլորը ծրագրի մեջ է, դա ընդամենը առաջի քայլն է։ Ընդամենը առաջի քայլն է, որ մարդը փորձում է իրեն փոխել, եւ դա գովելի է, դա չեմ շխտում, բայց ուզում եմ որակավորման մասին խոսել, որ պետք է ձեր կերպերել հատկությունը համառորեն ճանապարել այդ ճարունակությունը, որ ազատվել եւ հիվանդություններից եւ անցիալի սխալներից։ Խնդրեմ, եթե։ Հարգելի շնորհակալություն, պարոն Մոսինյան, ինչպես անցած անգամ նշեցի, մեր ժամանակը մոտենում է ավարտին։ Կուզենայինք անսահման հնարավորություններ եւ ժամանակ ունենալ ինքը լսելու եւ ճնայած դրան համանափակե ժամանակը այս ֆիզիկական պայմանների շրջանակներում եւ շուտով պիտի ավարտենք մեր աշխատանքը այս ստուդիայի հետ այսօր եւ խոստանում ենք հերոստադիտողներին, որ հնարավորություն կունենան եւս մի քանի անգամ հանդիպելու այս եւ այլ քաղաքների հերոստակայաններում, որտիսի թե այս թեման ինչ որտեղ լրացնենք, որովհետեւ ես զգացի, որ վերջում արագացրիք, որբիսի կիսած չմնա։ Գիտեմ, որ մանրամասնություններ կան եւ խոստանում ենք հարգելի հերոստադիտողներ, որ կշարունակենք եւ аվարտին կհասցնենք թե այս թե մյուս ծրագրերը եթե ես ունեմ 1 րոպե այդ 1 րոպեն ունեմ ես գուզենայի այս բոլորը որ շտապ-շտապ ասեցի վերջում ամենայն դեպքում ցանկից արդեն բոլոր հերոստատիտողները կարող են կողնոշվել թե նպատակս ի՞նչն էր այսօրվա եւ իրենք իրենց մտքի մեջ կարող են շարունակել այդ բոլորը այնու ամենայնիվ նշեմ նաեւ որ միայն մարզանքներով ջիմերով Սպորտի տեսակներով մարդը հնարավոր չէ որ առողջ լինի։ Դուք ինքներդ գիտեք, մկան ունենալը չի նշանակում առողջ լինել, որովհետև լավ մկաններ ունեցողներից էլ ես գիտեմ դեպքեր, որ պարկել են եւ առողջ-առողջ առավոտյան չեն արթնացել։ Դուք էլ կիմանաք, նման դեպքեր կամ parzapes ավելի կարճ են ապրել։ Ես չեմ ուզում ասել թե կյանքը չափենք parani նման, իրար կպցնենք, ով ավելի շատ երկար ապրել, բայց ぼванդակալից կյանքի մասին է խոսքը ինչի համար որ ծնվել ենք այդ աշխատանքը կատարելու մասին է խոսքը եւ այս աշխատանքը որ թվարկեցի դոկտոր Էմոտեի ցանկի հիման վրա ես զգուցե նայ որ մարդիկ կատարեն ամուսինները իրար հետ այս բոլոր հատկությունները ձերբերեն իրենց երեխայի հարաբերությունների հետ իրենց դպրոցում որտեղ որ գնում են աշխատանքի տեղը որտեղ աշխատում են հարևանության մեջ բարեկամների հետ փոխադարձ հարաբերությունների մեջ փորձեն անընդհատ ներքին աշխատանք տանել Ու վստահ яղեք, որ ընդհանրը մի 2-3 շաբաթ համառորեն սեփական թերությունները հանելով մեջից ոչ թե ուրիշին անընդհատ մատնանշելով, վստահ яղեք, որ Քայլ արքայ կայլ կգնա առաջ։ Եվ մի հուսահատվեք, հիշեցնեմ ձեզ, երբ որ հսկայական մի քանակությամբ ջուր շրջում են Ջայրի վրա, ջուրը ողակի ཐապվում է կողքերից, բայց երբ որ կաթիլ-կաթիլ թողնում եք Ջայրը ծակվում է։ Շատ եմ խնդրում այս օրինակը չմոռանաք եւ փորձեք ձեր կյանքում ստուգել։ Կաթիլ կաթիլ համառորեն մշտապես պետք է աշխատել ազատվելու այդ հիվանդություններից, այդ հատկություններից, որոնք մեզ բարգեւում են հիվանդությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ ぼվանդակալից էր հատկապես վերջին կոչը մեր հրոստատիտողներին, որովհետեւ երբեմն մարդիկ ոգեշնչվում են եւ այդ ոգեշնչությունից ելնելով է որ դա հաճեցնում է ինձ այս աշխատանքը։ Բոլոր բոլորս մենք էլ մեր կյանքի օրինակից կարող ենք վկայել, որ այդպես է։ Եվ շնորհակալություն հարգելի հեռուստատեսողներ։ Գրկին անգամ խոստանում ենք հանդիպել եթերում նորից, ևս մեկ անգամ, մի քանի անգամ եւ ավարտել այսպիսի քիղեցիկ հաղորդումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ խաղաղություն բոլորիդ։